Բարև բարեկամներ, Երկիր Մեդիայի եթերում ազգային օրակարգն է։ Մեր ծրագիրն այսօր նվիրվում է Գարեգին Նժդեհին։ Նժդեհը հայ ժողովրդի պատմության մեջ ամենախոշոր ռազմաքաղաքական գործիչներից մեկն է։ Նրա մեջ ներդաշնակորեն միաձուլվել են մտածողն ու զինվորականը, ազգային բարոյախոսն ու քաղաքական գործիչը։ Նժդեհը ցեղակրոն գաղափարախոսության և շարժման հիմնադիրն է։ Նրա գործնեության շնորհիվ 100 տարի առաջ տապալվեց Զանգեզուրը Արցախի եւ Նախիջևանի օրինակով Ադրբեջանին բռնակցելու թուրք բոլշևիկյան ծրագիրը։ Այս օրերին, երբ ապրում ենք համազգային պարտության հեղձուցիչ մթնոլորտում, մենք ավելի շատ ունենք Գարեգին Նժդեհի եւ նրա գաղափարաբանության կարիքը։ Պիտի փայփայենք մեր հոգում նրա գաղափարները եւ ապրենք Նժդեհի վսեմ կերպարով։ Եվ այսպես ազգային օրակարգը նվիրվում է Գարեգին Նժդեհին եւ իմ զրուցակիցներն են Կարին Տոնոյանը, հայ ասպետ հիմնադրամի տնորեն, Արցախի հերոս Մենուա Հովանիսյանի մայրը, ողջույն տիկին Տոնոյան, Արմեն Սարգսյան փիլիսոփա եւ Լևոն Նազարյանը, Երևանի պետական մանկավարժական համալսարանի դոցենտ, պարոն Նազարյանը ներկայացնում է նաեւ Հայաստանի հանրապետական ուսակցությունը։ Ողջույն, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես տիկին Տոնոյան, թերևս սկսենք Լեռնը Հայաստանի հերոսամարտից։ Այսօր շատ արդիական թեմա է, թե մեզ համար ինչ նշանակություն ունի Զանգեզուրը, ինչու Նժդեհը այդքան համառ ջանքերի շնորհիվ կարողացավ, ինչպես կարողացավ նաև պաշտպանել Զանգեզուրը, Արցախը։ Այսօր այս թեման կարծես թե մեկ անգամ նորից պիտի հիշեցնենք ու բարձրացնենք մեր հասարակությանը, խնդրեմ։ Այո, կարծում եմ այսօր կարծես թե 100 տարով հետ են գնացել եւ նորից դրված է Արցախի եւ Սյունիքի հարցը, եւ մենք շատ լավ հասկանում ենք, որ Արցախում արդեն մենք պատժված ենք, որովհետեւ չգնահատեցինք Արցախի դերը, իսկ Սյունիքն էլ արդեն էլի վտանգի մեջ է, եւ այսօր առավել քան երբեւե նժդեհականությունը եւ Նժդեհի գաղափարախոսությունը, ինչպես նաեւ Սյունիքը փրկելու նրա ջանքերը որպես օրինակ, առավել քան կարեւոր են։ Եվ այսօր մենք մեր երիտասարդությանը, հատկապես երիտասարդությանը, պիտի ուղղակի վարակենք Նժդեհյան սիրով հայրենիքի նկատմամբ, եւ այսօր հայը, հայ երիտասարդն առավել եւս պիտի հասկանա, որ եթե դու չես կանգնում հայրենիքի համար այնպիսի սիրով, այնպիսի անսահույցությամբ, որ ամեն ինչ տաս հանուն Սյունիքի, այս պահին Սյունիքի եմ ասում, կամ հանուն Արցախի, ապա վաղը չի լինելու նաև Հայաստանի մյուս հատվածը, չեն լինելու Հայաստանի մյուս մարզերը, և թող որևէ մեկը չխափի իրեն դրանով։ Դրա համար հենց Լեռնային Հայաստանի հերոսամարտը, այսօր ես կարծում եմ, որ պետք է լինի յուրաքանչյուր հայի, ով ունի հարց, իսկ ինչպես շարունակել ապրել, սեղանի գիրքը, նա պիտի հասկանա, որ 100 տարի առաջ շատ ավելի վատ վիճակում, ծայրահեղ ծանր վիճակում հայությունը կարողացավ պահել մեր այդ հայրենիքի սրբազան հատվածը, մենք այսօր առավել քան պարտավոր ենք եւ պետք է պահենք այն։ Տեսեք, միշտ խոսում է այն մասին, հատկապես այս օրերին, որ անցնող տարիներին ազատամարտից հետո մենք այդպես էլ չկարողացանք կարծես թե մեր հասարակությանը ցույց տալ, որ առանց Արցախի, առանց Սյունիքի, հատկապես նաև առանց Արցախի չկա Հայաստանի Հանրապետության անվտանգություն, որ Արցախը դա Երևանն է պահում, եւ իշենք Նժդեհն էր ասում, որ Արցախը եւ Սյունիքը դա Հայաստանի աշխարհագրական ողնաշարն է, որը կորցնելուց հետո կորցնում ենք ամբողջ Հայաստան։ Եվ ցավոք, ինչպես միշտ Նժդեհը ճիշտ է, եւ մենք, դուք ասում եք, մենք չկարողացանք, մենք չուզեցինք, մենք անգամ չփորձեցինք դա դարձնել օրվա ապրելու նյութ, հա։ Այսինքն, հացի պես մենք պիտի 30 տարի կերակրեինք, ինչպես ադրբեջանցիները կերակրեցին իրենց ժողովրդին ատելությամբ եւ Ղարաբաղը հետ բերելու մորմոքով, հա, անգամ դպրոցներում հայերեն դասավանդելու եւ այլն եւ այլն, բոլորը դրա մասին լավ գիտեն, բայց եկեք խոստովանենք, մենք ինչ որ բան արել ենք Սյունիքի կամ Արցախի դերը, հա, որ պատճաճի գնահատել տալու, եթե ոչ միայն որ անընդհատ փորձել ենք Արցախից հետ պահել մեր երեխաներին, չգնան Արցախում, չծառայեն, այնտեղ վտանգ կա եւ այլն եւ այլն։ Հիմա ես ինքս հենց հիմա այս օրերին դաս եմ տալիս եւ դասի ժամանակ երեխաներին հարցնում եմ, եկեք հասկանանք, հա, ովքեր են ճիշտ, որտեղ ամեն ինչ պիտի վերլուծվի, ինչ է տեղ ունեցել։ Իրականում մենք կանգնած էինք Արցախի սահմանին եւ մեր առջեւ կանգնած էր Թուրքը։ Մենք իմ որդին, ձեր եղբայրը,
մենք հիմա հետ ենք քաշ, բայց Երևանից մինչև այդ կանգնած թուրքը կրկնակի ավել էր սահմանը, քան այսօր, այսինքն ինչ հետ է, մենք թուրքը նույն թուրքն է մնացել, ավելին ավելի ինքնավստահ ու կատաղած է դարձել, եւ մենք նրան ուղղակի քաշել մոտեցրել ենք ավելի Երևանին կամ Հայաստանի որևէ մի հատվածի, իրականում ինչով է վտանգը մեղմվել, որ հիմա մեր որդին Հայաստանի տարածքում է ուրեմն ծառայում, այսպես ասենք իրենց լեզվով Հայաստան, որտեղ ինձ համար Հայաստանը Արցախն է, վերջն է, եթե այսօր Հայաստանի Հանրապետության սահմանին է ծառայում, ուրեմն վտանգը մեղվել է, դա ուղղակի անմտություն է, հիմարության աստիճան անմտություն է թողնելու ինձ, եւ որևէ բան չի փոխվել, փոխվել է միայն մի բան, նա մոտեցել է մեր սրտին, նա ավելի, եւ երկրորդը, նա ավելի ինքնավստահ, եթե ծեցված էր առաջ ու վախվորած, իսկ մենք թուրքին լավ գիտենք, եթե չգիտեք, նշտեղ կարդացեք, ամենալավը նաև բնութագրում, նա այսօր դարձել է արդեն լկտիության աստիճան ինքնավստահ, մենք ամեն օր ենք առնչվում Ալիևի եւ ցանկացած թուրքի դրսևորումների հետ։ Շնորհակալ եմ, Տիկին Տոնյան։ Պարոն Սարգսյան, տեսեք, անցնող շաբաթ ամենաքննարկվող թեմաներից մեկը համացանցում այն էր, երբ որ տարածվեց այն տեսանյութը, որտեղ ԿԳՄՍ փոխնախարար Ժաննա Անդրասյանն ասում է, որ ցեղակրոնությունը ֆաշիզմի նման գաղափարախոսություն է։ Թող տպավորություն չստեղծվի, թե այս եթերը նվիրելով Գարեգին Նժդեին փորձում ենք նրան արդարացնել եւ այլն, դրա կարիքը Նժդեի չունի, ավելին այս եթերը պետք է որպեսզի եւս մեկ անգամ արժևորենք Նժդեի գաղափարաբանությունը, որն այս օրերին մեզ առավել եւս պետք է եւ վստահ եմ ապագայում միշտ է պետք լինելու։ Գանք անդրադառնանք ցեղակրոնությանը եւ անդրադառնանք այդ գաղափարախոսությանը, ինչ էր ասում Նժդեը, ինչու ծնվեց ցեղակրոնությունը եւ ինչ պիտի տար հայ երիտասարդությանը։ Նախ մինչ բուն հարցին անդրադառնալը մի կարեւոր մեթոդաբանական նկատառում կցանկանայի ներկայացնել, առհասարակ ինչպես վերաբերել Նժդեի տեսական ժառանգությանը։ Ցավոք սրտի, երկար տարիներ Հայաստանում, երբ որ Նժդեի մասին խոսել են, մասնավորապես որպես գաղափարախոս, որպես մտածող ներկայացրել են, շեշտը դրել են ցեղակրոն ուսմունքի վրա։ Եվ դա շատ դեպքերում տարանբռնումների առիթ է հանդիսացել, շատերի մոտ ստեղծվել է այնպիսի տպավորություն, որ Նժդեհը սահմանափակվում է բացառապես ցեղակրոն ուսմունքի շրջանակներով, այնինչ, եթե մենք ստեղծագործական ողջ ժառանգությունն ենք Նժդեի ուսումնասիրում, նկատում ենք, որ մինչև ցեղակրոն ուսմունքը եւ դրանից հետո գրված բազմաթիվ ստեղծագործություններ կան, առանց որոնց խորը իմացության հնարավոր չէ նույն ցեղակրոն ուսմունքում տեղ գտած գաղափարները բացորոշել, հստակեցնել, մեկնաբանել։ Ես որպեսի շատ հեռուն չգնամ, մի օրինակ բերեմ, հետո արդեն ցեղակրոնության բնութագրական գծերի եւ ձևավորման նախատեսալներին առադառնամ։ Այս օրինակը հաճախ եմ բերում, օրինակ նույն ցեղակրոն ուսմունքի շրջանակներում կա ուժապաշտության դրույթը, ցեղակրոնը ուժապաշտ է, եւ զավեշն այն է, որ այս դրույթը անգամ շատ Նժդեի նկատմամբ լոյալ տրամադրված անձնավորությունների կողմից քննադատվել է, ընդ որում այնպիսի մեկնաբանությունների է արժանացել, որը ընդհանրության աղերս չունի Նժդեի հետ։ Օրինակ, մի գործիչ, անուն չեմ տալիս, իմ համար կարևորը անձերը չեն, այլ երևույթն է, ասում էր, ցեղականությունը չի կարող լինել ազգային գաղափարախոսություն, մի կողմ թողնենք այն հարցը, կարող է թե չի կարող, այս պահին չենք քննարկում, ինչու չի կարող, որովհետև Նժդեյը արդարացնում էր ուժը, իսկ եթե արդարացնում էր ուժը, ապա նա կամա թե ակամա դեմ էր դուրս գալիս հայ դատի խնդիրների դեմ եւ արդարացնում էր 1915 թվականին հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Ինչն է խնդիրը։ Եթե մենք մնում ենք ցեղակրոն ուսմունքի շրջանակներում, մենք չենք կարող այս դրույթը բացորոշել, պետք է ամբողջ ստեղծագործական ժառանգության մեջ բացորոշվի։ Իսկ ուժի Նժդեյան ըմբռնումը որևէ ընդհանրության աղերս չուներ դրա հետ։ Մի պարզ օրինակ բերեմ, Շոպենհաուերին է հիշում գերմանացի հայտնի մտածող, ասում է, ըստ Շոպենհաուերի մարդը դիմացինին ցավ է պատճառում սեփական ցավը մեղմելու համար։ Կարծես ուրիշի ցավը մի տեսակ դարման լինի սեփական ցավի դեմ։ Եվ ուշադրություն, ասում է, թուրքական գազանություններն էլ պետք է բացատրել անհատ թե հավաքական թուրքի տկարությամբ եւ այդ տկարության նվաստացուցիչ գիտակցությամբ։ Հետևաբար թուրքի գազանությունը դա տկարության, այլ ոչ թե ուժի արտահայտություն էր։ Եվ Նժդեի համար օրինակ ուժի խորհրդանիշներից մեկը Քրիստոսն էր, ասում էր, Քրիստոս սիրում էր, որովհետև ուժեղ էր, միայն նա կարող է սիրել, ում հոգու բաժակը լցված է։ Մեծ հաճախ ցեղակրոնությունը հակադրել են քրիստոնեությանը, ներկայացրել են Նժդեին իբր ոչ քրիստոնյա։ Նժդեին հակաքրիստոնեական, որպես հակաքրիստոնյան ներկայացման ցանկացած նախաձեռնություն իրականում խեղաթյուրում է Նժդեի կերպարը։
Ես հետազոտական աշխատանքի ընթացքում բազմիցս առիթ եմ ունեցել այդ խեղաթյուրումներին խորապես ծանոթանալու, անգամ կան հրատարակություններ, որտեղ քրիստոնեության եւ Քրիստոսի հետ կապված որոշ մտքեր, նժդեհյան մտքեր, այսպես ասենք, բառազրկման են ենթարկել, որոշ ոչ հաճելի բառեր, այնպիսի բառեր, որոնք կարող էին, այսպես ասենք, նժդեհի քրիստոնյա սիրական, այսպես ասենք, մոտեցումը ցույց տան, այդ բառերը անգամ հանել են։ Նժդեհը հակաքրիստոնյա չի, ընդհակառակը նա բազմիցս խոսել է հայի հոգեբարոյական նկարագրի եւ քրիստոնեության ներդաշնակության մասին, ընդամենը երկուսը հիշեցնեմ, ասում էր հայը եւ հայը եւ իր քրիստոնեությունը ի սկզբանե ձուլված են իմի բնություն։ Ոգու կրոն էր քրիստոնեությունը եւ այդ իսկ պատճառով նրա գիրքը առաջին է նետվողներից եղավ հայ ժողովուրդը իբրև ոգու ժողովուրդ։ Եվ բազմաթիվ այլ մտքեր կան։ Ինչ վերաբերում է ցեղակրոնությանը, ապա Նժդեհը ցեղակրոն ուսմունքը ստեղծել է կոնկրետ նպատակով։ Այդ պատակը հենց ինքը ձևակերպել է ցեղակրոն ուսմունքի այդ շրջանակներում, ասում է, որ ցեղակրոնության նպատակն էր հայությունը քաղաքական եւ մշակութային անտուն անտիրությունից փրկել, դարձնել հայրենատեր։ Եվ պատահական չէ, որ ցեղակրոն ուսմունքում տեղ են գտել այնպիսի գաղափարներ, որոնք օրինակ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, արևմտյան երկրներում պետք է կանխեին հայերի էթնիկ ցուլման գործընթացները, նույն Արյան մաքրության գաղափարը, որը այսօր հայաստանյան դիսկուրսում, հայաստանյան խոսույթում, հայ ген հասկացության համատեքստում անթար ծաղրի է ենթարկվում, բայց միևնույն ժամանակ, եթե շատ խորանանք հարցի մեջ, ապա կնկատենք, որ էնդոգամիայի, այսինքն խառնացեղ ամուսնությունների արգելքի գաղափարը չպետք է մենք հասկանանք զուտ կենսաբանական հետևանք ունի, պարզապես մի քանի սերունդ հետո, չնայած մեկ սերունդ հետո նույնիսկ խառնամուսնության դեպքում դադարում են հայելին։ Իհարկե։ Էլ ինչ գաղափարներ էր առաջ քաշում ցեղակրոնության մեջ Նժդեհը, ի՞նչ էր ուզում նախ եւ առաջ, որ հայ երիտասարդությունը վերցներ։ Շնորհակալություն հարցի համար, խոսելով ցեղակրոնության կարևորության մասին, ցանկանալի համաձայն այդ գործընկերոջս հետ, որովհետեւ այո, իրապես արժևորելու եւ խորքային առումով հասկանալու համար, հա, ցեղակրոն ուսմունքի գաղափարաբանությունը կարիք կա ուսումնասիրել Նժդեհին ամբողջության մեջ, ինչա դա կարևոր, որովհետև մի շարք ճշմարտություններ, որոնց մասին խոսում է Գարեգին Նժդեհը, գուցե դրվագային, հա, ներկայացված չեն ցեղակրոն շարժման ուսմունքի մեջ, կամ օրինակ շատերը կենտրոնանում են հենց ցեղակրոնի երթման տեքստի վրա, հա, որը Գարեգին Նժդեհը մշակել էր նաև զգայական ազդեցություն գործելու համար սերնդի վրա, եւ եթե մենք նայում ենք այդ ամբողջության մեջ, կարելի է առանձնացնել մի քանի կարևոր հասկացողություններ, առանց որի Գարեգին Նժդեհի ուսմունքին չի կարելի մոտենալ, եւ հենց այդ հասկացողություններն են, որը արդիական են դարձնում այդ ուսմունքը եւ կարևորում են դրա գործնական նշանակությունը։ Դրանից մեկը, օրինակ, հենց ճշմարտության նկատմամբ պաշտամունքի քարոզումներ, հա, եւ Նժդեհը ասում էր, որ կեղծիքի գերությունը չթոթափած ժողովուրդները ենթակա են կործանման, եւ մենք տեսանք օրինակ, թե ինչ տեղի ունեցավ մեր ազգի, հա, մեր հայրենիքի հետ, երբ որ ապրելով զուգահեռ իրականության մեջ, մենք կործրեցինք հայրենիք, հա, կործրեցինք մեր ծավակներին, ընկերներին, եղբայրներին, դրանցից մեկը ճշմարտությունն է, հա։ Երկրորդ կարևոր հասկացողությունը, որը Նժդեհը բարձրաձայնում է, դա բարոյականությունն է եւ բարոյական, այսպես ասած, սիրտը, որը մարդուն թույլ է տալիս չլինել նյութապաշտ, չլինել եսասեր, չլինել տգետ, եւ իր հոդվածներից մեկում վտանգավոր մոլորություն նշում է երեք կարևոր հասկացողություն, որոնք հանդիսանում են հայրենասիրության եւ հայրենիքի ամենավտանգավոր ճշտամիները՝ տգիտությունը, եսասիրությունը եւ աշխարհակաղակացիությունը կամ կոսմոպոլիտությունը, ինչպես ասում են, կարող ենք այլ բառեր օգտագործել։ Եվ բնականաբար, երբ որ մենք զուտ, այսինքն, կենտրոնանում ենք ցեղակրոն ուսմունքի վրա կամ այդ երթման տեքստի վրա, այս հասկացողությունները դուրս են մնում, եւ դուրս են մնում նաեւ մարդուն բնորոշ, հա, Նժդեհյան մարդուն անկալում, հա, Նժդեհը ասում էր հնարավոր չլինել լավ հայ, բայց վատ մարդ եւ հակառակը։ Բայց գիտեք, խնդիրը կանում է նրանում, որ մեր ընդդիմախոսները իրանք չեն փայլում ազնվությամբ, եւ այստեղ խնդիրը, այսինքն, ակադեմիական անհասկացվածությունը չէ։ Փայլում Նժդեհի իմացության պատճառ, խոսում են, քննադատում են ինչ որ մոտեցումներ, տեսակետներ, բայց հասկանում ես, որ չի կարդացել եւ չի ուսումնասիրել Նժդեհը։ Տիկին Տոնյան, ցեղակրոնության մեջ հաճախ այս կրոն բառը, բառարմատը, կարծես թե
վանում է եւ մտածում են, թե ինչ որ կրոնի մասն է, նժդե առաջարկում է հրաժարվել քրիստոնեությունից, ընդունել նոր կրոն։ Դե ի վերջո կրոն գրել բառն է, կրող, հա, գրել կրող բառն է, եւ գիտեք, ամեն ինչ ավելի հեշտանում է, երբ որ դու վերում ես դպրոցական մակարդակ, մանկավարություն ես, մանկավարությամբ ես բացատրում, արդեն երկար տարիներ փորձելով դպրոցահասակ երեխաների շրջանում նժդեհյան գաղափարախոսություն տարածել, ես իրականում փնտրում էի բանալիներ, որ կարողանամ այն դարձնել դասագիր կամ այն հայի համար, եւ նույնիսկ հեռակա դիմել եմ պարոն Սարգսյանին, խնդրել, որ միավորենք մեր ուժերը այդ հարցում, որովհետեւ դա այսօր հրամայական է ուղղակի։ Եվ ես երեխաներին փորձում եմ հենց այդ, որովհետև իրենք աչի ձախից լսում են, որ ցեղակրոնությունը ֆաշիզմ է, չգիտեմ ինչ, իսկ մենք ֆաշիզմի նկատմամբ բնականաբար ինչպես ենք իրենց դաստիարակել, եւ դեռ չյուրացրած, դեռ կրողը չդարձած, հա, իրենք արդեն վախենում են, իրենք արդեն միանգամից իրենց հեռու են պահում, եւ կա լրջագույն խնդիր կոտրելու այդ արհեստական պատնեշը։ Եվ իմ մեթոդաբանությունից ասեմ, թե ինչ ես իրենց ինչպես եմ անում, ընդհանրապես ամեն ինչ ես փորձում եմ երեխաների աշխարհ ընկալում, տիեզերական մակարդակի բարձրացնել, մասշտաբի բարձրացնել, եւ իրենց ասում եմ. բնությունից կատարյալ բան կա կյանքում, ոչ, իհարկե չկա։ Եվ բնության մեջ ամեն ինչ տեսակ ունի, թե չի, անգամ քարերը, չխոսող քարերը տեսակով են, չէ՞, հետաքրքիր, մենք քարերի բազմազանությամբ ենք հիանում, չէ՞, երբ որ կամ բույսերը ունեն իրենց տեսակը, կենդանիներն ունեն իրենց տեսակը, վերջը ցեղն ի՞նչ է, մարդու տեսակն է։ Հիմա եկեք տեսնենք, մենք ուսում ենք մեր տեսակը, լավ է, որ տեսակը պահենք, մարդկային տեսակն էլ պահպանենք, ինչպես ասենք, բնության մեջ գոյություն ունեցող ցանկացած տեսակ ենք ձգտում, չէ՞, պահպանել, որևէ բույս հանկարծ մի քիչ քչանում է, կամ կենդանի, մենք կարմիր գիրք, հայհարայ, հասեք, փրկեք, միլիոններ ենք ծախսում, որ փրկենք այդ կենդանու կամ բույսի տեսակը, բայց չգիտես ինչու մարդու տեսակը խանգարում է հենց իրեն մարդուն, տարօրինակ է սա, առնվազն տարօրինակ է, եւ ցեղ ասելով, եթե մենք ընդամենը հասկանում ենք մարդու տեսակ, հետեւաբար դա ամենամարդկային բանն է դառնում, երբ որ մենք ուզում ենք ցեղը պահպանել, հետո այսօր ցեղի կրողը դարձնել մարդուն, այսինքն տեսակը պահպանել նաեւ մարդկային բազմազանությունը, որը հենց կյանքի մասն է, կյանքի գունագեղությունն է։ Երբ որ այս մակարդակի հերթ հանգիստ բացատրում ես, որ դու ուզում ես քո տեսակը պահել, ուզում ես արդյոք քեզ համար միևնույն է, արդյոք դու դառնալ կրողը քո ինքնության, հա, դառնալ կրողը քո տեսակի, հատկանիշների կրողը, ուզում ես, շատ պարզ է դառնում երեխայի համար, եւ ինքայլևս այդպես չի խորշում ցեղակրոն բառից, եւ հասկանում է, որ ի վերջո նժդեհի նպատակը այն ազնվագույն նպատակն էր, որը այսօր համաշխարհային միջազգային ցանկացած կառույցի մակով բանով, օրենքներով ցանկացած կենդանուն ու բույսին միջատին է անգամ վերաբերում։ Այսինքն, եթե այս պարս մոտեցումները ով է բացատրում երեխային, իր համար ամեն ինչ ընկալելի է դառնում։ Շնորհակալ եմ։ Փաստենք, որ կրոն բառը այստեղ կրել իմաստ ունի եւ որևէ նոր ինչ-որ կրոն չէր առաջ քաշում հայության համար Գարեգին Նժդեհը։ Պարոն Սարգսյան, խոսեցիք, որ Նժդեհը ցեղակրոնությունից բացի նաև այլ աշխատությունների, այլ, այսպես ասած, հոդվածների, ծավալուն հոդվածների հեղինակ է, նաև տարօրինականության հիմնադիրն է Հայկ Ասատրյանի հետ։ Կուզեի, որ մի քիչ խոսենք նաև այս մասին, այս աշխատությունների և նրանց բերած ավանդի մասին, նաև հայ փիլիսոփայական մտքի մեջ։ Այո, ունի բազմաթիվ ոչ միայն հոդվածներ, այլ ծավալուն աշխատություններ։ Ես ընդհանրապես ուսանողներին, ոչ միայն ուսանողներին, այն մարդկանց, ովքեր ցանկանում են Նժդեհին ծանոթանալ, ես նախորդ եմ տալիս Նժդեհին ծանոթանալ ոչ թե միջնորդավորված, այսինքն վերլուծական գրականության մակարդակում, այլ նախ եւ առաջ սկզնախփյուրների, ես օրինակ խորհուրդ եմ տալիս Նժդեհի ծանոթացումը սկսել Էջերի մորագրեն, Բաց նամակներ հայ մտավորականությանը, Որդիների պայքարը հայրերի դեմ, բանտային գրառումներ, այդ ստեղծագործություններ, որոնց շրջանակներում մենք կարող ենք արդեն նկատել Նժդեհ մտածողին։ Ես ցեղակրոն ուսմունքը չեմ դիտում որպես փիլիսոփայական ուսմունք, ցեղակրոն ուսմունքը գաղափարախոսական համակարգ է կոնկրետ պատմաքաղաքական կոնտեքստում, համատեքստում կոնկրետ խնդիրների լուծման նպատակ հետապնդող, որի մասին ժամանակին հենց ինքը Նժդեհը հնարավոր լսարանին ասել է, մի արտահայտություն ունի, որը ցավոք անգամ նժդեհագիտական գրականության մեջ մեծ տարածում չի գտե, ասում է խաղաղության ժամանակ գուցե կարելի է ապրել առանց ցեղակրոնության,
կտանգի ժամանակ երբեք։ Ամբողջ խնդիրն այն է, որ ցեղակրության մշտարդիականությունը պայմանավորված է լինելու մեր ինքնության առջև ծառացած վերահաս վտանգների։ Որքան կկարողանանք չեզոքացնել այդ վտանգները, այնքան ցեղակրոնությունը մեր կյանքում, այսպես ասենք, պակաս կարևորված կլինի։ Եվ ես շատ ուրախ կլինեմ, որ գա մի պահ, երբ որ մենք ապրենք առանց ցեղակրոնության կամ դրանով ենթադրվող գործողությունների։ Նժդեհի ստեղծագործություններում բազմաթիվ խնդիրներ են, բարոյագիտական, բարոյափիլիսոփայական, հասարակագիտական, որտեղ չի կարելի չնկատել համաշխարհային փիլիսոփայության բազմաթիվ դեմքերի և նրան ստեղծագործություններին քաջատեղյակ լինելը։ Վկայակոչումներ կան կամ անդրադարձներ կան Կանտին, Հեգելին, Ֆիխտեին, Բերդյաևին, ռուս նշանավոր մտածող էքզիստենցիալիստ, Պլատոն, հա, Սոկրատես, բազմաթիվ են։ Նժդեհի ստեղծագործական ժառանգությունը վկայությունն է նժդեհի փիլիսոփայական հետաքրքրասիրության և միևնույն ժամանակ այդ հետաքրքրասիրության արդյունք հանդիսացող փիլիսոփայական որոշակի գաղափարների գեներացման։ Տարունականությունը, այսպես ասենք, կարելի է մի քիչ արդիականացված ցեղակրոնություն է։ Չպետք է որևէ կերպ հակադրություն դրվի ցեղակրոնության և տարունականության միջև։ Տարունականության գլխավոր խնդիրը տարունում ստեղծված արժեքների համահայկականացումն էր։ Շատ հաճախ ժամանակին նժդեին նաև մեղադրել են տարունականության առնչությամբ, ասելով, որ տարունականությունը, օրինակ, գավառականություն է քարուզում, բայց բացարձակապես դա ընդհանրության աղերջում էր նժդեի մոտեցման, ինքն էլ է քննադատել, ասում է, տարոնականությունը և տարոնցիությունը ըստ էության տարբեր բաներ են։ Տարոնականության խնդիրը այդ արժեքը ամենևին հատվածական մտածողություն չէր դա։ Բացարձակ, ավելին ասեմ, տեսեք, նժդեին այդ պիտակները, որ հաճախ ներկայացնում են ֆաշիզմի բան, եթե հետագայում առիթինի ավելի կմանրամասնեմ, ես կարող եմ ընդամենը մեկ արտահայտություն անել նժդեից, որը իմ խորին համոզմամբ ազգայինի և համամարտկայինի ներդաշնակությունը ցուցանող լավագույն ձևակերպումն է ինձ հանդիպածներից, գուցե ավելի լավերը լինեն, չգիտեմ, կարող եմ հետագայում առիթինի ծանոթանամ, բայց նժդեի ներաշխարհի մակարդակում այդ ներդաշնակությունը լավագույնս ինքն է հենց ներկայացրել, ասում է, կրելով կնիքը Հայաստանի բնության ու պատմության, հայ եմ ես, մտածումով ու ապրումներով, սակայն ես մարդ եմ, համամարդ, այդ ցանկանայ, բայց այդ ասում էր, չի կարելի լինել, հնարավոր չի լինել վատ հայ, բայց լավ մարդ, այո, չի կարելի միևնույն ժամանակ վատ մարդ, բարձր որակներ եւ արժանինքներ նկատի ուներ, այո, չի կարելի միևնույն ժամանակ վատ մարդ, բայց եւ այնպես լավ հայ լինել, սա այբուբենական ճշմարտություն է, որը երկար իմաստասիրություն չի վերցնում, այո, շատ լավ, պարոն Նազարյան, այսօր կամ տարիներ շարունակ ուսանողությունը թեկուզ կարողացել է բուհական մակարդակում ուսումնասիրել նժդե, ծրագրերում, դասագրքերում ներառված եղել է Գարեգին նժդե, նժդեի ուսմունքը, տեսությունը, մոտեցումը, նժդեա փիլիսոփան, նժդե զինվորական։ Շնորհակալություն հարցի համար, ես փորձեմ երկու կերպ պատասխանել հարցին, հա, երկու մոտեցում ցուցաբերել, ասել, որ նժդեհը հատուկ կերպով, հա, ամրագրված ա եղել պետական կրթական ծրագրերում, հա, խոսքը Գարեգին նժդեհի ուսմունքի կամ աշխատությունների պարտադիր ուսումնասիրության մասին ա, իհարկե պարտադիր ընդգրկված չի եղել, և դա նաև ունեցել ա իր տարբեր քաղաքական, աշխարհակաղաքական պատճառները, տարբեր ճնշումներ են եղել Հայաստանի Հանրապետության վրա այդ արդիվ, բայց պետք է նաև կարևորել են, որ ինձ համար դա հատկապես կարևոր է, որ այն մարդիկ, ովքեր ցանկություն են ունեցել ծանոթանալ Գարեգին Նժդեհի ուսմունքի հետ, հա, կարողացել են գտնել եղանակներ, կարողացել են գտնել աղբյուրներ, կարողացել են գտնել համախորներ, գաղափարակիցներ, և դրանով, հա, չեմ ուզում ավելի ծանր բառեր ասել, հա, համախորների շրջանակը ավելի լայնանում, հա, և ավելի ամրապնդվում է, ինչը ավելի քան կարևոր է, բայց պետք է ասել, որ այս հարցում պատասխանատվությունը ավելի շատ դրված է, ասենք, ուսուցիչների ուսերին, ավելի շատ դրված է դասախոսական ազնագրական ուսերին։ Ինչու ուսուցիչների ուսերին, ասում եք, քաղաքական ճնշումներ կա, այսինքն երկրի ղեկավարությունը չուներ այդքան քաղաքական կամք, և հարցը մնաց ուսուցիչների ուսերին։ Ես հասկանում եմ, հա, հարցի ենթատեքստը, քանի որ ես ներկայացնում նաև հանրապետական կուսակցությունը, գիտեք, երբ որ խոսքը գնում է քաղաքական ճնշումների մասին, հա, խոսքը չի վերաբերվում ուղակի, հա, զանգերի, որով արգելվում է կամ վետո է դրվում նման քայլերի վրա, խոսքը գնում է նրա մասին, որ տեղ են ունենում շահարկումներ, հա, և այդ շահարկումներից շատ հնարավոր է օգտվել
մեր հակառակորդները կամ թշնամիները եւ գիտեք Նժդեհին ուսումնասիրել կամ Նժդեհան գաղափարախոսությունը դավանել է, դա ուղղակի ծրագրում ներառել է կամ դրա մասին ֆիկտիվ խոսալի չի, դա բոլոր այսինքն արժեքների համակարգն է, որը քարոզվում է եւ դավավում է, այսինքն եթե մենք ունենք աշակերտներ, հա, ովքեր իրենց տեսակով, իրենց նկարագրով, իրենց բարոյական կերպարով համապատասխանում են, հա, Նժդեհի կողմից այդ մարդկային բարձր որակներին, մենք կարող ենք ասել, որ դրանով խնդիրը կատարված է։ Եթե կարելի է մի բան պետ համասարանի օրինակով բերեմ, պետ համասարանում տարիներ շարունակ փիլիսոփայության ֆակուլտետում, փիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետում, փիլիսոփայության բաժնում, հայ փիլիսոփայության դասընթացի շրջանակներում պարտադիր կա Նժդեհը, նախկինում եղել է, այսօր էլ կա, բայց ոչ միայն Նժդեհը։ Երբ որ ես Նժդեհի մասին խոսում եմ, անպայման չեմ մոռանում Հայկ Ասատյանին։ Եվ շատ բացառիկ մտածող է, ցավոք սրտի, մեզանում քիչ հայտնի, պակաս հայտնի քան Նժդեհը, բայց հուսով եմ առաջիկայում կունենանք այն հնչեղությունը Ասատյանի հետ կապած, ինչ որ Նժդեհը։ Ես կուզեի մեծագույն հարգանք ունենալով ձեր նկատմամբ, այնուամենայնիվ մենք այսօր պետք է գնահատական տանք, որ այո, տարիներ շարունակ հանրապետական կուսակցությունը լինելով երկրի ղեկին, այնուամենայնիվ մեծ, շատ մեծ հնարավորություն է բաց թողել, որ Նժդեհին ավելի մոտեցնի հենց երիտասարդությանը, առավելևս հանրապետական կուսակցության գաղափարախոսներն է, և պետք է ասել, որ եթե անգամ արվել է, շատ քիչ բան է արվել, որտեղ դա շատ մեծ հնարավորություն է, և ես շատ մեծ հույսեր ունեմ, որ հաջորդ իշխանությունները, որոնք հույս ունեմ կլինեն ազգային ուժեր, հաջորդ իշխանությունները անպայման այդ բաստողումը վերականգնելու են, և ինքս անձամբ ամեն ինչ անելու եմ, որ մանկական այդ Նժդեհագիտությունը, այսինքն դպրոց մտնի Նժդեհը, և նրա այդ բարձր բարոյական գաղափարախոսությունը դառնա ուղղակի հոգևոր սնունդ յուրաքանչյուր երեխայի։ Ես արդեն բավականին փորձ կուտակել եմ դրանում, որտեղ երբ որ դու փորձով ես դա իրականացնում, դա շատ մեծ արդյունք է տալիս, ոչ թե որ ուզում ես, դեր դնում ես, հետո ես հասկանում, այլ երբ որ կամաց-կամաց այդպես թույլ, հա, դոզաներով տալիս ես, հետո հասկանում ես, և ես տեսել եմ, թե ինչ մեծ ազդեցություն է ունենում դա երեխաների հոգեբանության վրա։ Այնպես որ ես կարծում եմ, որ այո, մենք շատ մեծ բաց թողում ենք ունենք, եւ դա թեման շատ է քննարկվել, քննարկվում, եւ իսկապես այստեղ կա։ Հիմա կարելացնեք, տեսեք, օրինակ Նժդեհի մասին մի ֆիլմ եղավ, որը իսկապես ուներ բազմաթիվ թերություններ, հենց թեկուս պատմական ճշմարտությունների հետ կապված։ Արձանը տեղադրվեց ելի բազմաթիվ քննարկումներ, շարարկումներ տեղին եւ անտեղի։ Մի խոսքով կարելի էր իսկապես ավելին անել, կարելի էր իսկապես գրական դպրոցական ծրագրերում, համալսարանական բուհական ծրագրերում եւ առհասարակ դաստիարակության առումով ավելի շատ գործ անել։ Տեսեք, մենք հիմա մի տաղավարում ենք, որի վերևում Գարեգին Նժդեհի հրապարակն է, բայց շարունակում է մնալ Սպանդարյանի արձանը։ Այս արձանը հնարավոր չեղավ անցնող տարիներին, այս հրապարակում քաղաքապետարանը պարբերաբար մրցույթներ էր հայտարարում, բայց այդպես էլ Նժդեհի արձան չունեցանք Նժդեհի հրապարակում։ Շատ լավ, տեսեք, ես նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել Տիկին Տոնյանին իր կատարած մեծ աշխատանքի համար, հա, Նժդեհի գաղափարների տարածման եւ մատակ սերնդին կրթել գործում, բայց ես ունեմ անձնական տեսակետ, հա, այս հարցի շուրջ, եւ գիտեմ, որ Նժդեհյան իմաստասիրությանը, հա, սերնդին մոտեցնելու գործում դա կարելի է անել նաեւ շատ չտրվելով սիմվոլիզմին, այսինքն փորձել հասկանալ այն գաղափարական խորությունը, որ այդտեղ կա, եւ այդ արժեքները փորձել սերմանել, տարածել, հա, իսկ ինչ վերաբերում է ճնշումների մասով, ես կարող եմ օրինակ բերել, բնականաբար ցանկացած իշխանություն ունի հնարավորություն այլ ավելին անելու, եւ ցանկացած իշխանության կարելի է քննադատել, որ ինքը գուցե շատ հարցերում թերացել է։ Երբ որ ես ասում եմ, որ գիտեք, դա պարտ ծրագրերում պարտադիր մաս չի կազմել, դա ամենևին չի նշանակում, որ դա մոռացությանը մատնող է, հա, հանրապետական կուսակցությունը ուներ տարբեր քարոշչական, հա, գաղափարական խմբեր, որոնք այցելում էին դպրոցներ, համալսարաններ, կազմակերպում էին սեմինարներ, ծանոթացման երեկոներ, և օրերից մի օր, հա, օրինակ ես անձամբ նման խմբակ ունեի, և օրերից մի օր մեզ որոշ պատկան մարմիններ ասացին, որ դա ցանկալի է չանել, որովհետև կարող են լինել
որոշակի ճնշումներ, բայց գիտեք, այդ խմբակը շարունակեց աշխատել այլ տրամաբանությամբ եւ այսինքն այն գաղափարները, որոնք մենք քարոզում էինք, նորից քարոզում էինք, բայց ֆորմալ առումով, հա, չխոսելով կամ չասելով, որ սա օրինակ ցեղակրոն գաղափարախոսությունից է կամ բանական աշխարհական։ Ամբողջ խնդիրը իմ կարծիքով կանում են նրանում, որ մենք չկարողացանք, թեկուզ այդ օրս մեկ ճնշումներ կա, ովքեր որ ճնշումներ էին գործադրում քաղաքական, չգիտեմ, արտակին ենթադրում ուժեր, պետք է նրանց բացատրել, որ սա ֆաշիզմ չէ։ Տեսեք, օրինակ, եթե հետ գնանք պատմության խորքը, ֆաշիստական Գերմանիայում կարծում էին, որ հայերը արիական ժողովուրդ չեն եւ հայերը նույնպես իրավունք չունեն ապրելու, բայց Աբեղյանը եւ ուրիշներ կարողացան չէ ապացուցել, որ հայերը արիական ժողովուրդ են։ Արդյոք նման մի աշխատանք ձեռնարկելու կարիքը չկար կամ այսօր էլ չկա ցույց տալու համար ցեղակրոնությունը, որ սա ամենևին կապ չունի ֆաշիզմի հետ։ Նախ ավելի ճիշտ կլինի, կարծում եմ, օգտագործել ոչ թե ֆաշիստական Գերմանիա, այլ նացիստական Գերմանիա հասկացությունը, ընդհանրապես խորհրդային պատմագրությունից է գալիս այդ ավանդույթը, ֆաշիզմի եւ նացիզմի նույնացման։ Այնինչ, եթե շատ խորությամբ ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ ֆաշիզմը որպես իտալական ֆենոմեն եւ նացիզմը որպես գերմանական, հա, երևույթ գաղափարական առումով ունեն ընդգծված տարբերություններ եւ ֆաշիզմի ու նացիզմի նույնացումը արմատները գալիս են Մուսոլինիի եւ Հիտլերի համագործակցությունից, որը 30-ականների կեսերից հետո եղավ։ Մինչեւ 30-ականները գուցե շատերի համար զարմանալի հնչի, Մուսոլինի հստակ արտահայտվել է նացիոնալ-սոցիալիստական գաղափարախոսության վերաբերյալ, մասնավորապես հակասեմականության կտրվածքով, եւ ասում էր, դա գերմանական չարիք է։ Եվ ասում էր, որ երբեք իտալյան, ֆաշիստական իտալյան չի գնա հակասեմականության ճանապարով, որովհետև բանական կառավարման համակարգ ունեցող որևէ պետություն դա չի կարող անել։ Ֆաշիզմի այդ նույնացումը շատ կարևոր է։ Ես օրինակ վերջին իմ հետազոտության շրջանակներում առանձին ֆաշիզմը եւ նացիզմը դիտարկեցի եւ Մուսոլինի, եթե ֆաշիզմի դոկտրինը նայենք, որպես քաղաքական, այսպես ասենք, ֆաշիզմի գաղափարական հիմ, կտեսնենք այդ ընդհանրությունների բացակայությունը նացիզմի եւ նաեւ Նժդեի եւ նրանց միջև կա որոշակի ընդհանրություն, բայց շատ կարեւոր է այդ արտաքին նմանությունը խորքային էակցության չհանգեցնելը։ Օրինակ, շատ պարզ լեզվով եթե ասեմ, Մուսոլինին հակամարքսիստ էր։ Պատմության մատերիալիստական ըմբռնմանը դեմ էր արտահայտում։ Նույնը Նժդեին էր։ Արդյոք սա բավարար հիմք է Նժդեին ֆաշիստականացնելու։ Այդ նույն տրամաբանությամբ կարող ենք ռուս նշանավոր էգզիստենցիալիստ մտածող Բերզիևին համարել ֆաշիստ։ Կամ օրինակ, բանը հակադեմոկրատիզմ էր Մուսոլինիի մոտ, Նժդեի մոտ է կա դեմոկրատիայի նկատմամբ մերժողականություն։ Մետաֆիզիկական թշնամանքի դիրքերից հանդես չէր գալիս, ինքը առանձնացնում էր դեմոկրատիայի երկու տեսակ, մեկն անվանում էր թվաբանական, մյուսը էթիկական, ասում էր էթիկական դեմոկրատիան երազմնած, ինչպես երազմնած ճշմարիտ քրիստոնեությունը մարդու անկատարության հետևանքով, իսկ թվաբանական դեմոկրատիայի կողմնակիցների պակաս չկան, այդ քանակական դեմոկրատիան է, բայց Մուսոլինիի մոտ այդ թշնամանքը խորքային էր, բացարձակ էր։ Ամենաեական տարբերություն, տեսեք, ֆաշիզմը ինքը մշակութային երևույթ է նաև, ոչ միայն քաղաքական, բազմաթիվ հեղինակներ կան, օրինակ Զև Շտենհալ, ինքը գտնում էր, որ ֆաշիզմի արմատները մենք պետք է ավելի վաղ ժամանակաշրջաններում գտնենք, անգամ որոշները Հեգելի մոտ են ֆաշիզմի գաղափարական հիմքերը փնտրում եւ ասում են, ֆաշիզմի բնութագրական հիմնական գիծը անհատապաշտականությունն է, անհատականության մերժումն է, անհատի երջանկությունը կոլեկտիվին ենթարկվելու մեջ դիտարկելը։ Այս տեսանկյունից էլի ընդհանրության աղերսներ չկան Նժդեի մոտ։ Նժդեը ընդհակառակը հանդես է գալիս անհատապաշտության դիրքերից։ Նա այսպիսի մի արտահայտությունին, շատ չեմ ուզում ծավալվեմ, կարծում եմ հասկացողները կհասկանան, ասում է, բանը գերագույն արժեքների համար մահանում է ոչ թե ձևական օրենքի հպատակը, այսինքն անդիմագից ենթարկվողը, այլ մարդը, ներքնապես ազատագրված մարդը։ Իսկ ներքնապես ազատագրված մարդը ինքն է իր այոների ու ոչերի հեղինակը։ Պարզապես, ի տարբերություն առօրեականությանը դուր տվող անհատների, նա ունի իր մեջ բարձր արժեքների գիտակցությունը եւ գիտակցաբար այդ արժեքների սեփական եսը ենթարկեցնելու կամքը։ Եվ այստեղ մի կարևոր, եթե թույլ կտաք արտահայտություն անեմ, ասում է, ամենուրեք անհատ թե դասակարգ կամովին
սահմանափակում են իրենց իրավունքները, եւ այդ զոհաբերության արդը ոչ թե նշանակում է մարդկային անհատը, այլ ընդհակառակը մեծապես ուժավորում հարստացնում է նրա հոգեվոր աշխարը։ Նժդեհը ինքը իր ամբողջ կյանքում իրեն դիտել է որպես միջոց, բայց նժդեհը կայացել է որպես նժդեհ, նժդեհը հետք է թողել, նժդեհը վառ անհատականություն է։ Ի տարբերություն նրանց, ովքեր, եթե մի քիչ նժդեհի շուրթերով արտահայտեմ, մի քիչ էլ իմ շուրթերով, հոժարական մասնակցում են սեփական ստեղծագործական կարողությունների թաղման ծեսին։ Տիկինտոնան, մոտենալով նժդեհին, տեսնում ենք, որ գործ ունենք մի մեծ մարդու հետ, ոչ միայն մեծ հայի, այլ նաև մարդասերի։ Եվ նժդեհով հետաքրքրվում են նաև շատ օտար երիտասարդներ, օտար մասնագետներ, որոնց համար նժդեհը հետաքրքիր նախ նաև իր բերած ուսմունքով եւ նաեւ իր մտածողությամբ։ Այո, իհարկե, դուք շատ լավ հիշում եք, որ նժդեհը արձանը կանգնեցրին Երևանում, ինչ աղմուկ առաջացավ Ռուսաստանում, պետական մակարդակով անգամ, եւ ես հիշում եմ այդ օրերին մի ռուս բլոգեր, անունը չեմ հիշում ցավոք, բայց շատ հետաքրքիր այդպեսի մեկնաբանություն էր գրել, ասում է, երբ որ ես տեսա, թե Ռուսաստանում ինչ մեծ աղմուկ առաջացրեց ընդամենը մեկ արձանը այն էլ ոչ Ռուսաստանում դնելը, ինձ շատ հետաքրքրի, ով է այդ մարդը այդքան հզոր, որ ամբողջ Ռուսաստանը վախենում է նրանից, եւ ես սկսեցի ուսումնասիրել այդ մարդու գաղափարախոսությունը, եւ ասում է, երբ որ ես ինչքան կարող էի ուսումնասիրեցի եւ խորացա, ես ապշեցի նրա մեծությամբ, ես խոնարհվեցի նրա մեծության առջև եւ զարմացա, թե հայերն ունեն իրենց Քրիստոսը, ինչու չեն պաշտում։ Որքանով է դա իր այդ համատությունը ճիշտ կամ սխալ, դա թողնենք մի կողմ, այնուամենայնիվ սա արդեն խոսում է օտար մարդու կողմից նժդեհի մեծության առջև այդ խոնարհման ընկալման, հա, որ օտար մարդն է անգամ նրան ընկալել, եւ ընդհանրապես մենք շատ լավ գիտենք, որ Հյուսային Կովկասում շատ միջալոց նժդեհագիտությունը բավականին ընդունված է, տարածված է, եւ այնտեղ գուցե նաև նույնիսկ չեչենների հզորության ակունքում մի քիչ փնտրենք նժդեհագիտություն եւ նժդեհապաշտությունը, ամեն դեպքում նրանք շատ լավ ծանոթ են նժդեհի։ Հերթական անգամ մեր մեծերին ավելի լավ այսպես, հա, հյուրասնում, տեր են կանգնում եւ չակրտավոր լավ իմաստով օգտագործում են ուրիշները, քան թե մենք։ Եթե մենք նժդեհի նաեւ ծրագրերի մեջ, այնտեղ պետականաշինության հսկայական ծրագիր ունի նժդեհը, որ այսօր ուղղակի կարելի է այսպես վերցնել եւ կիրառել եւ շատ արագ երկիրը վերել հզորության։ Որևէ կուսակցություն ցավոք այսօր այդքան մեծ ուշադրություն չի դարձրել, թե այդ մեծ մարդը, ես նույնիսկ կասկածում եմ, որ նա մարդ է եղել, ես կարծում եմ նա մարգարե էր, որ ճիշտ ժամանակին ուղղակի եկավ փրկելու Հայաստանը, որովհետև ինչպես պարոն Սարգսյանն ասաց, նա ոչ միայն համարյա բոլոր մեծերին փիլիսոփայության եւ ընդհանրապես պատմությամբ գիտի, ես ինչքան կարդում եմ, ապշում եմ, նա բոլոր ժողովուրդների պատմությունն ասես գիտի, եւ նրա մեջբերումները տարբեր ժողովուրդների կյանքից ուղղակի ապշեցնում են այս մարդը։ Ինչպես է հասցրել այդ երուն այո, ես երբ հասցրել այս մարդը այդպես հյուրասնել ինքը ամբողջ կյանքում մարտերի մեջ, ամբողջ կյանքում գլուխը բարձին չի դրել, քարին է դրել, ձեռքին էլ միշտ ծուրը, բայց տեսեք, թե հետեւաբար եւ նաեւ ինձ իրավունք եմ վերապահում ասելու, որ այո, նա իրոք եղել է առաքյալ եւ մենք դեռ ըստ արժամուն չենք գնահատել նրան։ Պարոն Ազարյան, դեռևս Սյունիքում Լեռնահայաստանում մղած մարտերի ժամանակ նժդեհը հասկացավ, թե ինչ մեծ խնդիրներ ունենք նաեւ մեր մտազողության մեջ, եւ հայտնի է նաեւ այն սուր եւ հատու ելույթը ուղված սյունեցիներին։ Ես ընթերցում էի այդ ելույթը եւ ինձ թվում է այդպիսի մի ելույթի կարիք մենք հիմա էլ այսօր էլ ունենք, այսինքն նժդեհը միշտ արդիական է, նժդեհը փայլուն ճանաչել է մեզ եւ ցույց է տալիս այդ ուղին, ինչու անընդհատ կարծես թե չենք գնում այդ լույսի հետևից։ Շատ լավ, միշտ բուն հարցին պատասխանելը կուզենայի կարճ ակնարկանել, հա, ֆաշիզմի եւ հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված։ Տեսեք, նժդային ֆաշիստական, հա, Գերմանիայի հետ անընդհատ ասոցացնել է եւ համեմատել է, ուղղակի եղել է ֆինանսավորված ադրբեջանական եւ թուրքական կողմից, հա, խնդիրը եղել է հետեւյալը։ Հիմա է բացահայտվում։ Այո, սրել հայ-ռուսական հարաբերությունները, նժդեին ներկայացնել ֆաշիստական լույսի ներքո եւ ստեղծել խնդիրներ միջպետական հարաբերություններում, որոնց շատ հաճախ հաջողվել է ադրբեջանական կողմին,
Եվ պետք է ասեմ, որ ժամանակին գործում քայլեր ձեռնարկվեց հանրապետական կուսակցության կողմից, մանրամասն չեմ կարող ասել, եւ շատերը կհիշեն Մարիա Զախարովան իր հայտնի 2016 թվականին, սակայն դրանից հետո ինքը եւս մեկ անգամ հայտարարությամբ հանդես եկավ եւ ասաց, որ այս ժողովուրդն անդրում իր հերոսներին եւ այդ ուղերձը կապված էր հենց Գարեգին Նժդերի հետ. Ինչ վերաբերվում է սյունեցիներին, գիտեք, այդ սյունեցիների կոչը այսօր արդեն, կարևոր խոս գնաց տարօրինականության մասին, հա, տարօրինականության մեջ կա մի շատ կարևոր կետ, Նժդեհը ասում է, որ այսօր մենք բոլորս պարտադրված դարձել ենք տարոնցի եւ մեծ վտանգի ժամանակ բոլոր ազգերը ունեն հայրենիքի մի նվիրյալ կտոր, որը այդ պահին դառնում է հավաքական հայրենասիրության գրողը։ Եվ այս պահին, հա, կոպիտ ասած, տարոնը կամ տարոնի աշխարհընկալումը մեր համար կրկին Սյունիքն է եւ կրկին Արցախն է, եւ մենք բոլորով դարձել ենք սյունեցի եւ արցախցի։ Ինչ է այդպես ստացվել, որովհետեւ եթե մենք կորցնում ենք, հա, Մեղրի միջանցքը, եթե մենք կորցնում ենք Սյունիքի ողնաշարը, մենք ոչ թե ուղղակի կորցնում ենք Հայաստանը աշխարհագրորեն կամ մեր ինքնիշխանությունը, մենք ուղղակի ենթարկվելու ենք երկրորդ ցեղասպանության, բնաջնջվելու ենք, եւ պետք է այստեղ կարևորել, որ ինչով է պայմանավորված, հա, թուրքական կողմի նման ատելությունը հենց Նժդեհի նկատմամբ, հա։ Եվ հիշենք, որ Նժդեհը միայն թուրքին էր հրճակում, թշնամի թուրք ազգին էր, այլ ազգերի մասին Նժդեհը դեռևս ուսմունքի մեջ չկա այլ ազգերի հանդեպ թշնամանք, թուրքի հանդեպ, որտեղ ասում էր թուրքը խլել է իմ հայրենիքը եւ պատրաստում է խլել մնացյալ ազգերը։ Այստեղ կա կարևոր հանգամանք, որ Նժդեհը դեռևս Սյունիքում, հա, կռվելուց հասկանում է այդ պանթուրքական վտանգի եւ այդ պահին, հա, վտանգը, որը կախված էր Հայաստանի գլխին, եւ հասկանում էր, որ վտանգը լինելու է շարունակական, այսինքն հաջորդ սերունդները եւս ստիպված են լինելու պայքարել այդ վտանգի առջեւ, եւ ինքը փորձում է թողնել այնպիսի ժառանգություն, որ հաջորդ մեկնարկը լինի ավելի հաջող, եւ մենք տեսանք, հա, այսինքն Արցախյան առաջի հերոսամարտը կառուցվեց հենց Նժդեյան հաղթանակի վրա, Սյունյացի վերջը։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, տեսեք, պարոն Ազան հիշեց մի բան, որ նաև ֆինանսավորման արդյունքում, հա, օտար աղբյուրների կողմից անհայտ ծագումով կազմակերպություններ քարոզել են, այսպես ասած, հականնժդեություն, բայց հականնժդեությունը գալիս է նաև գումարած դրան բոլշևիկյան տարիներից, խորհրդային տարիներից։ Այո, ընդհանրապես Նժդեհի հետ կապված տարամբռնումները, խեղաթյուրումները եւ այլն ունեն հեռու գնացող պատմական արմատներ։ Իհարկե շատերը այսօր, որ հականնժդեհական, այսպես ասենք, գծի մեջ են, շարունակում են խորհրդային միությունից եկող գաղափարախաղակական ավանդույթների իներցիան, բայց չեն կարող ասել, եւ սահմանափակվում ենք դրանով։ Օրինակ, ադրբեջանական կողմը քարոշյա մեքենան, երբ որ հականնժդեհական բազմաթիվ հրապարակումներով է հանդես գալիս, ընդ որում ունեն այսպես կոչված անփոփոխ թեզեր, որոնք գրեթե բոլոր հոդվածագրերի մոտ հանդիպում է, կարծես հստակ ուղղորդված այս թեզերը շրջանը, ընդ որում խեղաթյուրված թեզեր են։ Օրինակ, Նժդեհը իբր ասել է, որ նա զոհվում է հանուն Գերմանիայի, զոհվում է հանուն Հայաստանի, որևէտեղ Նժդեհը նման միտք չի արտահայտել։ Միակ վկայությունը, որ այդպիսի միտք կա, հանդիպում է Հովհաննես Դևեջանի հարցաքննության նյութերի շրջանակում, այն ժամանակահատվածում, երբ որ ինքը Նժդեհի հետ թշնամական հարաբերությունների մեջ էր եւ խորհրդային միության ակում հարցաքննության է ենթարկվել, այլ հիշատակում փաստ գոյություն չունի, իսկ ադրբեջանական քարոշչի մեքենան բնականաբար դա չի ներկայացնում որպես Հովհաննես Դևեջանի հեղինակած միտք եւ այլն եւ այլն։ Իմ համար ուղղակի ցավը հետեւյալն է։ Ես հասկանում եմ ռուսաստանյան իրականության մեջ հականնժդեհական հոդվածների գոյությունը, չնայած պետք է նշեմ հանուն ճշմարտության, որ Ռուսաստանում պատկերը ինչ որտեղ շատ ավելի լավ է, քան Հայաստանում, որտեղ, այո, ցավալի է, բայց այդպես Ռուսաստանում վերջին շրջանում, վերջին երկու տարիներին ամեն դեպքում ես նկատել եմ ընդգծված առատություն Նժդեհի հայացները անաչառ օբյեկտիվ ներկայացնելու եւ Նժդեհին անաչառ գնահատելու։ Իդեպ Նժդեհի գրականությունը, նրա թողած ժառանգությունը ամբողջովին հրապարակված է։ Այնինչը կա այս պահին հասանելի, ամբողջը հրապարակված է, բայց կան գործեր, որոնց ճակատագիրը դեռ մնում է անհայտ։ Հայաստանում պատկերը շատ տխուր է ու ցավալի։ Ես ցավոք պետք է ես փաստ ասեմ,
Եթե վերցնում ենք Ադրբեջանի քարոշչա մեքենան, իր վերաբերմունքի տեսանկյունից նժդեհի նկատմամբ, ցավոք սրտի պիտի ասեմ, Հայաստանում կան մարդիկ, որ ավելի ադրբեջանցի են, քան ադրբեջանցիները իրենց վերաբերմունքի մակարդակում նժդեհի նկատմամբ. Ես ուղղակի հետազոտական աշխատանքի բերումով հանդիպել եմ տեսակետներ, ընդ որում գիտական, մերձ գիտական, հակագիտական խոսույթի շրջանակներում, որտեղ պարզապես ուղղակի մեղմ ասած ցավալի է այդ գնահատականների գոյությունը, որոնք չեն ուղեկցվում փաստերի փաստական որոշակի տվյալներով։ Խնդրեմ տիկին տոնը։ Ես կուզեի մի անգամ ևս շեշտել, հասկանալով հանդերձ, որ հաղորդումը մոտենում է իր ավարտին և քիչ ժամանակ ունենք, այնուամենայնիվ կուզեի բոլորիս համար շեշտել նշտեի և մշտական արդիականության մասին և այսօր առավել ևս, որովհետև այսօր մենք տեսնում ենք մեր հայրենիքում ինչքան ընկճվածություն կա և շատերը, ցավոք ոչ թե ոմանք, այլ շատերը սկսել են նայել տարբեր կողմեր, իսկ մենք ում ձեռքի տակ ապրենք, որ կարողանանք գոյատևել, իսկ նրդեհը դրա պատասխանը տալիս է, որ մենք ազգովի պիտի նախ մեզ հարգենք, որպեսզի ուրիշները մեզ հարգեն, և պետք չէ փնտրել հովանավորներ ամեն տեղ, և մեր ամենամեծ թերևս դժբախտությունը հենց դրանում է, որ մենք միշտ մտածում ենք, որ մենք փոքր ազգ ենք, իսկ միշտ նշտեղ հրաշալի տալիս է դրա պատասխանը, որ չկան դրանք կեղծ արտահայտություններ են, չկան փոքր ազգեր, և դրանք եվրոպական հորինվածբաներ են, հա, արտահայտություններ են, և յուրաքանչյուր ազգ մեծ է այնքանով, որքանով ինքը կարողանա, հա, իր ինքնահարգանքի այդ դրսևորումը, և մենք այսօր դրա կարիքը շատ շատ ունենք, որ մեր ժողովուրդը պիտի հասկանա, որ անգամ եթե մենք պարտվել ենք, իհարկե չեմ ուզում շեշտել, ես չեմ համարում, որ մենք պարտվել ենք, հայ ժողովուրդը չի պարտվել է ղեկավարությունը, և բայց եթե անգամ ենք այսօր պիտի այո ընդունենք և վելուցենք, բայց պարտությունն անգամ մենք պիտի օգտագործենք վաղվա մեր ներուժը, մեզ վրա հույսը դնելու, այդ կարողությունը ավելի զարգացնելու, և հենց այստեղ մեր լավագույն օգնականը Նրդեհյան գաղափարախոսությունն է, բոլոր բանալիները ինքը տալիս է, և հոգևոր անկախության, և արտաքին անկախության, և ներքին քաղաքական կյանքի անկախության, և եթե կգտնվի այն ուժը, որ խորապես կկարողանա նրա տված բանալիները գործի դնել, ես կարծում եմ, որ դա հենց կձևավորի Հայաստանի վաղը, Հայաստանի ապագան։ Շնորհակալ եմ։ Պարոն Ազայան, փաստորեն մենք ազգովի պիտի, այսպես ասած, կպնենք գործի և նժդեհը մտցնենք ամեն տուն ու օջախ, ամեն մանուկի հոգու մեջ։ Այո, կարելի է նաև այդպես բնորոշել, բայց եթե փորձենք ավելի հասկանալի դարձնել, հա, լսարանի համար ինչ է դա ենթադրում, տեսեք, երբ որ նժդեհը նախաձեռնում է ցեղակրոն շարժումը, հա, և նշում է այն պատճառները, որում հայտնվել է սփյուռքահայությունը, ընդհանրապես Հայաստանը, հայ ժողովուրդը, մենք եթե չկարդանք, հա, ժամանակաշրջանը, թվականները, մենք կարող ենք շփոթել այսօրվա հայաստանյան իրականության հետ։ Այսինքն, երբ որ նշվում է, որ խնդիր կա հայ պահել գաղութահայությանը, օրինակ ԱՄՆ-ում, այսօր այդ խնդիրը արդեն հետ, այսինքն մեր տանն է։ Այդ խնդիրը այսօր կա։ Այսօր խնդիր կա հայ պահել հային Հայաստանում։ Եվ եթե մենք տեսնում ենք, հա, այն քայլերը, որը ձեռնարկվում են Նժդեհի կողմից, հա, սփյուռքում դա անելու համար, բնականաբար այդ ամեն ինչը արդեն իսկ պետք է մեզ այսօր դրա դեմը առնելու համար։ Եվ գիտեք, Նժդեհյան ուսմունքը, Նժդեհյան գաղափարախոսությունը ինքը դեղատոմսային, հա, և իմունիտետային նշանակություն ունի մեզ համար, Նժդեհը ասում էր, ցեղակրոնությունը դա բողոք է, կենթանի ցույց մեր ժողովրդի հավաքական կամքը նենգափոխող ուժերի դեմ։ Այսինքն թե մենք ցանկանում ենք, հա, այսօր պատմության անիվը նորից վերաշրջել և ընդանալ, այսպես ասած, ազգի, հայրենիքի փրկության ճանապարհով, մեզ պետք է գալու խորանալ պատմության մեջ, խորանալ այս ուսմունքի մեջ, այդտեղից հանել են դեղատոմսերը, որը ժամանակին մեզ մի քանի անգամ արդեն փրկել է, և փորձել հասկանալ, ինչպես է պետք դա տեղայնացնել մեր ներկա պայմաններում և իրավունքներում։ Ինչ է, պարոն Սարգսյան։ Նժդեհի հանդեպ վերաբերմունքի առումով ես մի նկատառում կցանկանայի ներկայացնել, ընդհանրապես մենք պետք է խուսափենք կռապաշտությունից, այստեղ ինչ տեսակետ ոչինչ չէ, որևէ ընդհանրության ակնարկը այստեղ չի։ Ուղղակի ես նկատել եմ, որ հայ իրականության մեջ նժդեհասիրությունը երբեմն ներկայանում է բաժակա ճարային մակարդակով։ Այո, բաժակա ճարային մակարդակով։
Նժդեի ինքը ժամանակին է դոգմատիզմին դեմ արտահայտվել է, ասում է պետք է կեղծ և մոլար համարել բոլոր այն կրոններն ու վարդապետությունները, որոնք մտավոր կուրություն են պահանջում իրենց դավանողներից։ Ասել կուզեմ, որ մենք Նժդեհի հայացքները պիտի ընդունենք ոչ թե այն պատճառով, որ դրանք Նժդեհյան են, այսինքն հեղինակազոր մտածողության դիրքերից հանդես գանք, այլ ծանոթանալով նրա ստեղծագործական ժառանգությանը, տեսնելով այնտեղ մարդկայնորեն վեհի և գեղեցիկի դրսևորումները, նոր դրա համատեքստում հասկանանք Նժդեհի մեծությունը։ Եվ վերջում կցանկանայի նշել Նժդեհի մտքերից մեկը, որ պիտի դառնա յուրաքանչյուր հայի համար, Հայաստանի ապագան կերտողների համար ուղենիշային, ասում է գերերջանիկայան մարդ, ով կարող է ասել, իմ հայրենիքում արևը ծագում է բոլորի և ամեն մեկի համար, այնտեղ երկիրը մշակելու և հոգեպես մշակվելու ազատություն ունեմ ես։ Այդ երբ որ մենք կարողանանք գալ մոտենալ այդ կետին, գոնե մոտենալ, կարող եմ ասել, մենք իրոք հարգանքի տուրք ենք մատուցել Նժդեհին և մեր պատմական առաքելությունը ինչ-որ իմաստով կոչումը արդարացրել ենք։ Ավելի շատ ոչ թե ցիտենք, այլ ապրենք այնպես, ինչպես Նժդեհն էր մեզ պատկանել։ Իսկ դրա համար ասեցին, ատվել է բանալիներ, ինչպես ապրել։ Շնորհակալ եմ, բարեկամներ, երկիր մեդիայի ազգային օրակարգ ծրագիրն այսօր նվիրված էր Գարեգին Նժդեհին, և իմ զրուցակիցներն էին Կարին Տոնոյանը, Հայասպետ հիմնադրամի տնօրեն, Արցախի հերոս Մենուա Հովանիսյանի մայրը, Արմեն Սարգսյանը, փիլիսոփա, և Լևոն Նազարյանը, Երևանի պետական մանկավարժական համալսարանի դոցենտ։ Մնացեք խաղաղությամբ և եղեք միաբան, կհանդիպենք։ Thank you.